Պատվաստում են գործընթացը կորոնավիրուսային հիվանդության դեմ շարունակվում է։ Մենք ընդհանուր դեղաչափերի առումով արդեն մոտեցել ենք 2 միլիոն դեղաչափի շեմին։ Այսօրվա դրությամբ արդեն ունենք պատվաստված դեղաչափերով 1.999.825 դեղաչափ։ Ըստ անձերի, եթե դիտարկենք, մեր մեծահասակ բնակչության շրջանում առաջի դեղաչափ պատվաստվածների թիվը կազմում է տոկոսային, հա, կազմում է 48.8%, մոտ 48%, երկրորդ դեղաչափը մոտ 40% արդեն ստացել են, և խթանիչ դեղաչափերը, բուստեր դեղաչափերը մոտ 1%-ի շրջանակներում։ Այսօրվա դրությամբ, թեկուզ անընդհատ ասում ենք, որ վարակի դեպքերը շատ են, և ասում ենք, որ թեթև են տանում, բայց կտեսնեք մասնագետները կասեն, որ իրականում բավականին լուրջ հետևանքներ կարող է թողել, այսօրվա դրությամբ դեռևս պատվաստումները շարունակվում են մնալ ամենաարդյունավետ միջոցը։ Ինչու, որովհետև մեր տվյալները առկա, պատվաստվածների և հիվանդացածների վերլուծությունը ցույց է տալիս, որ իրոք հոսպիտալացվածների շրջանում մեծամասնությունը, գերազանց մեծամասնությունը կազմում են չպատվաստված անձինք։ Եթե թվերի լեզվով, տոկոսների լեզվով խոսենք, ընդհանուր ակտիվ դեպքերի մոտ 77-78% չպատվաստված են, հոսպիտալացվածների մոտ 82% չպատվաստված անձինք են, և վերակենդանացման բաժանմունքում բուժում ստացողների շրջանում ելի դարձյալ 80-82% չպատվաստված անձինք են։ Այսպիսի մի հետաքրքիր վերլուծություն են կարել ըստ առաջի դեղաչափերի, 2 դեղաչափ ստացածների և 2 դեղաչափ գումարած 14 օր։ Այդ ժամանակամիջոցից հետո որքան պատվաստում ունենք և քանի մարդ են պատվաստվել և ինչ տոկոսային հարաբերություն է կազմում նրանցից կորոնակովիդ դրականները, ասեմ, որ ես արդեն նշեցի, 2 դեղաչափը մոտ 40% է, և թվերով, բացարձակ թվերով, եթե ասեմ, ավելի տպավորիչ լինելու համար, մոտ 890,000 մարդ ստացել է 2-րդ դեղաչափը, և նրանցից ընդամենը 3.6% են դարձել կովիդ դրական։ Հենց թեկուզ այս թիվը, այս տոկոսային համամասնությունը խոսում է այն մասին, որ այսօր իրոք պատվաստումները արդյունավետ են և պետք է շարունակել նույն պատվաստումային գործընթացը։ Ասեմ, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը բազմիցս խոսում է պատվաստումների արդյունավետության մասին, և այս պահին երկրների առջև դրվել է գերխնդիր, այսպես ամբիցիոզ խնդիր, որ մինչև հուլիսի 1-ը բոլոր երկրներում 70% առնվազն մեծահասակ բնակչության պետք է ստանան 2-րդ դեղաչափ պատվաստումները։ Սա հենց արվում է այս արագ մուտացիաներից պաշտպանվելու, արագ վիրուսին շրջանառությունից դուրս բերելու համար։ Մենք ևս այդ պլանը դրել ենք մեր առջև և ամեն ինչ անում ենք, որպեսզի հասնենք այդ ամբիցիոզ պլանին։ Եվ կուզենայի շեշտադրել հատկապես այս պարագայում, որ հիվանդացման դեպքերը շատ են, նորից կոչ անել մեր բնակչությանը, հորդորել, որ գնան խթանիչ պատվաստումների, քանի որ ելեմ ասում, մեր վերլուծությունները ցույց են տալիս այն մարդիկ, ովքեր որ հասցրել են խթանիչ պատվաստումները ստանալ, նրանց շրջանում բավականին ցածր է հիվանդացությունը։